կենտրոնի, Արաբկիր առողջության կենտրոնում վերջին շտրիխերի մասին ասեք եւ փաստացի Արաբկիր առողջության կենտրոնում արված հիմնանորոգման աշխատանքները սրանով կարող ենք համարել ամփոփված։ Խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, Արաբկիր առողջության կենտրոնում, որը գտնվում է Հրաչյա Քոչար 21 հասցեում, առկա էին վերելակներ, մի երկու վերելակ, պոլիկլինիկան 6 հարկանի է, այսինքն երկու վերելակներ 6 հարկ պիտի սպասարկեին, եւ ձեր հանձնարարականի հիման վրա ուսումնասիրվեցին այդ վերելակները, իրոք արդեն պիտանելիության ժամկետը գրեթե սպառման եզրին էր եւ բավականաչափ հաճախակի իրանք խափանվում էին եւ շահագործման համար արդեն գրեթե անպիտան էին դառնում, որից հետո նախատեսվել է օրենքի ընթացակարգով գնման մրցույթ հայտարարվել եւ շահող կազմակերպության կողմից վերելակները տեղադրվել են։ Այս պայությամբ նաեւ անցկացվել է տեխնիկական անվտանգության փորձաքննություն, որից հետո ստացվել է դրական եզրակացություն եւ երկու վերելակներ արդեն շահագործման ենթակա են եւ արդեն հանձնված են տվյալ առողջության կենտրոնին, որպեսզի բնակիչները կարողանան օգտվել վերելակներից։ Պարոն Կարոյան, մեր այս տարվա վերելակների փոխարինման ծրագիրը ոնց է ընթանում։ Պարոն քաղաքապետ, ունենք երկու մրցութային ընթացակարգ, թվով 400 վերելակները արդեն իսկ տեղադրված են եւ ավարտին են հասցված։ Նաեւ երկրորդ մրցութային ընթացակարգով տեղադրման ենթակա են 104 վերելակ, 104 վերելակից 74-ը արդեն իսկ գտնվում են հասցեներում եւ տեղադրման ընթացքի մեջ են գտնվում, որոնցից 10-ը արդեն ավարտական վիճակում են գտնվում։ Մնացած 30-ը ակնկալվում է մոտ օրերս, որ արդեն պիտի գան հասնեն Երևան ու դրանց տեղադրման աշխատանքները նույնպես ավարտվեն։ Ամեն ինչ պետք է արվի, որպեսզի տարվա վերջին աշխատանքները կարողանանք պատշաճ կերպով ավարտենք եւ այսօր էլ խորհրդակցություն է կազմակերպվում, կապալառուին հրավիրել ենք Երևանի քաղաքապետարան, պարոն Արյանի գլխավորությամբ, որպեսզի վերջնական շտրիխեր եւ ժամկետներ հստակեցվենք։ Պարոն Կարոյան, Ագաթանգեղոս 7 հասցեում մենք բոլոր մուտքերում վերելակները փոխարինել ենք, բացի 4-րդ եւ 5-րդ։ Ինչ-որ տրամաբանություն ունեցել է դա։ Պարոն քաղաքապետ, այս պայմանից այդ հարցին ավելի հստակ չեմ կարողանա պատասխանել։ Մեզ ընթացակարգի հիման վրա գույքագրումը եւ հասցեների տրամադրումը իրականացվում է համատիրությունների, վերելակային ծառայությունների եւ վարչական շրջանի միջոցով։ Կուսումնասիրենք, տեսնենք, եթե Շատ լավ, այդ դեպքում կենտրոն վարչական շրջանում պետք է խնդրեմ մի հատ հասկանալ, որովհետեւ բոլոր մուտքերինը փոխել ենք, բացի 4-րդ եւ 5-րդ, եթե ես չեմ սխալվում, բոլոր վերելակները նույն ժամանակ, նույն տարեթվի են էլի այնտեղ եւ մի քիչ անտրամաբանական է, եթե բոլորը փոխել ենք, երկու մուտքինը թողել ենք։ Սա մեկ, եւ երկրորդը մենք ունենք եւս մի մրցույթ, որը չկայացավ այս տարի, եւս 100 վերելակի, ճիշտ եմ հիշում։ Այսինքն հասցեներ 100 մուտք ունեինք, որը որ չի կայացել փաստացի։ Այո։ Հիմա մենք հաջորդ տարի դրանք առաջնահերթությամբ պետք է նորից տնենք, ճիշտ է։ Այո, պարոն քաղաքապետ, նաև տեղեկացնեմ, որ այս պայմանությամբ 2026 թվականի համար նախատեսվող փոխարինման ենթակա վերելակները արդեն գույքագրվել են, վարչական շրջաններից արդեն ստանում ենք տեղեկատվությունը, մոտ օրերս մինչև տարվա վերջ արդեն այդ մրցույթն ենք հայտարարենք, որպեսզի 26 թվականի ընթացքում նույնպես ունենանք տեղադրված վերելակներ։ Շնորհակալ եմ։ Պետք է խնդրեմ երեխաների և սոցիալական պաշտպանության վարչության պետի տեղակալ պարոն Գրիգորյանին ներկայացնել, թե տարեցներին ուղղված սոցիալական աջակցության ինչ ծրագրեր ենք իրականացրել վերջերս։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, երեխաների և սոցիալական պաշտպանության վարչության նախաձեռնությամբ